Զհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր 11 մայիսն է 2021 թիվն է Ճշմարտությունը չի վիճիր Աստծո գամքով գշարունակենք Մարգոս Ավետարանի սերտողությունը 11-րդ գլուխն ենք 27-ին 31 Հիսուսի հեղինակության հարցը Խաղաղություն ամենեցուն Երկյուղածությամբ լվարուկ Սրբո Ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որստ Մարգոսի Պարքեզ Տեր Աստված մեր բրոսխում է ասե Աստված Նորեն Երուսաղեմ եկան Երբ դաջարի մեջ կբդդեր Կահանայապետները և տբիրներն ու ձերերը անոր եկան ու ըսին անոր Ինչ իշխանությունով գնես այդ բոլորը և ով դվավ քեզի այդ իշխանությունը, որ այդ բաները ընես։ Պատասխան տվավ Հիսուս ու ասավ անոնց. Ես ալ ցեզի բան կհարցնեմ, եթե ինձի պատասխան տաք, ես ալ ցեզի պիտի ասեմ, թե ինչ իշխանությունով գնեմ այս բաները։ Հովհաննեսի մկրտությունը երկնքեն էր թե մարդոց մե, պատասխան տվեք ինձի։ Անոնք իրենց մեջ կխորեին ու կսեին, եթե ասենք երկնքեն, պիտի ասե ինչու չհավատացիք անոր։ Իսկ եթե ասենք մարդոց մե, ժողովուրդեն կվախնային, վասնզի ամենքը գիտեին, թե Հովհաննեսը ճշմարտապես մարգարե էր։ Ուստի պատասխան տալով ըսին Հիսուսին չենք գիտեր։ Հիսուս ասավ անոնց, ես ալ ցեզի չեմ ասեր, թե ինչ իշխանությունով գնեմ այս բաները։ Բարի լույս ձեզ, սիրելի ունգընտիրներ, խնդրենք Աստուծո ողորմությունը իր խոսքին փուն նպատակը հասկանալու և սկսենք մեր սերտողությունը 11-րդ գլխու վերջին բաժնեն։ Երեկվա սերտողությունը ավարտվեցավ Տեր Հիսուսի դաջարի մաքրման արարողությամբ, ինչը չափազանց վշտացուց օրենսգետները և առաջնորդները, որոնք պարգացան և չկարողացան ոչինչ ասել, քանի որ դաջարը լեցուն էր ուխտավորներով։ Վիրավորվեցան նախ որ իրենց եկամուտի աղբյուրը խաթարվեցավ բիզնեսը, իսկ երկրորդը, որ մարդոց մոտ հեղինակազրկվեցան, որովհետև չհամարձակեցան ոչինչ ասել Հիսուսին, և երրորդ, որ բացահայտվեցավ ժողովրդի աչքին առջև, որ դաջարը կարելի չէ վերածել ավազակներու որջի։ Իսկ իրենք դարիներ շարունակ ժողովրդի աչքը սորվեցուցած էին այն վիճակին, և մարդիկ կգարձեին, որ թե այսպես է կարգը։ Ժողովրդին Աստծո խոսքը սորվեցնելու փոխարեն գնդելացնեն իրենց եկամուտի աղբյուրեն օգտվելու ձևերը։ Արդար էր Տեր Հիսուսի ընդվզումը դաջարի մեջ տիրող անկարգության նկատմամբ, քանի որ նա 3 տարի անդադար շփվեցավ մարդոց ամենատարբեր խավերու և հավատքի դեր մարդոց հետ և տեսավ, որ ժողովուրդը նման է հոդի, որը հովիվ չունի։ Իսկ հոգևոր առաջնորդները ոչ մեկ բանի կարիք չունին, քանի որ ապահոված են իրենց նյութական վիճակը գեղձ հեղինակությունը և կշրջին մարդոց մեջ իբրև տերեր ժողովրդին։ Ավետարանի մեջ քանի անգամ, որ մենք Հիսուս Քրիստոսին հանդիպինք ընդվզման ժամանակ, բոլորը կապված են օրենսգետներու, քահանաներու և տբիրներու հետ։ Ոչ մեկ անգամ չտեսանք, որ Տերը պարգանար նույնիսկ մեղավոր հեթանոսի վրա, կամ թերահավատ ժողովրդի վրա,
որովհետև ժողովրդի այդպիսի անմխիթար վիճակը հարաճած էր հոգևոր առաջնորդի անդարբերութենեն։ Վերջին օրերուն Դեր Հիսուս 3 օր հաջորդաբար եկավ տաճար։ Առաջին օրը էշի վրա նստած ըստ մարգարեության, երկրորդ օրը տաճարը արևդրականներեն ազատելու համար եկավ, եւ երրորդ օրը տաճար եկավ, որովհետև գիտեր, որ իր երեկվա ըրածը անհետևանք պիտի չմնար։ Շատ ճուշացավ սպասումը, եւ անոր մոտեցան քահանայապետները, օրենսգետները եւ ծերերը, հավանաբար նախաբես պայմանավորվածություն ցերկ բերել է հետո։ Անոնց տված հարցեն հայտնի կդառնա, թե որքան վշտացած են նախորդ օրվա կատարված են։ Եվ մի անգամեն հարց կուտան, թե թուն ինչ իշխանությամբ այդ բոլորը գնես եւ ով դվավ քեզի այդ իշխանությունը։ Մենք արդեն նախորդ գլխեն իմացանք, որ անոնք միջոց կփնտրեին Հիսուսը գորստյան մատնելու, սակայն նաեւ վախ ունեին եւ չէին գիտեր, թե որտեղ են սկսեն, ինչեն սկսին։ Գուցե արևդուրը խանգարելու պաստը օգտագործեցին որպես տատական գործ եւ այդտեղ են սկսան, չենք գիտեր։ Անոր համար նախ կամեցան իմանալ ով դված է այդ իշխանությունը, որբեսի հանգիստ գործե Քրիստոսը։ Դեսեք սիրեիներ, Հիսուս Քրիստոս անոնց պատասխանել է առաջ, գփորձե անոնց բերել նախնական գեդիմը, որտեղ են իրենք պիտի հասկնային իրենց մոլորությունը։ Սակայն վերցված էր անոնց մե այդ հատկությունը, որովհետև անոնք քրքերը իմանալով հանդերձ մոլորության մեջ էին։ Մինչ պատասխանելը Հիսուս անոնց հարց կուտա Հովանեսի մասին եւ գսե. Եթե դուք իմ հարցին պատասխանեք, ես ալ գսեմ, թե ինչ իշխանությամբ գնեմ այդ բոլորը։ Հովանեսի մգրդությունը երկնքեն էր, թե մարդոցմե, պատասխանեցեք։ Արդեն գիտեք անոնց տված բացասական պատասխանը, թեպետ գիտեին իրականությունը, սակայն այստեղ ալ վախ ունեին ճշմարտությունը խոսել է, քանի որ նաև Հովանեսի հարցին մեջ մոլորության մեջ էին, որովհետև Հովանեսի մասին ալ գրված էր գրքերու մեջ։ Քանի որ իրենք չպատասխանեցին, չստացան նաև Հիսուսի պատասխանը իր իշխանության վերաբերյալ։ Բոլորը գիտեին, որ Հովանես մգրդիչը Հիսուսեն առաջ եկավ վկայելու անոր քալուստի մասին։ Ամեն ինչ եղած էր այնպես, ինչպես որ գրված էր։ Անոր համար Տեր Հիսուս կսե, որբեսի իմանաք, թե որտեղեն է իմ իշխանությունը, սկսինք սկիզբեն։ Ով է Հովանես մգրդիչը, եւ Հովանեսը ինչ իշխանություն ուներ, երկնքեն էր, թե մարդոցմե։ Իրականության մեջ օրենսգետները ոչ թե չէին հասկնար, այլ չէին ուզեր հանցն առնել ճշմարտությունը, քանի որ գեղձիկով սկսած էր իրենց իշխանությունը։ Այս բարակային Տեր Հիսուս ոչ թե անոնց պաստի արչև կգանքնեցնե, որբեսի ամճնան իրենց գեղձիկեն, այլ հիմնավոր բացատրություն կուտա սկիզբի մասին, որբեսի գուցե դուրս գան իրենց հբարդութենեն եւ ընկալեն ի վերջո։ Տեր Հիսուսը գիտեր, որ անոնց ճշմարտությունը գիտեն, ուղագի հբարդությունը եւ առաջնորդի հանգամանքը թույլ չեր դար ուրիշ մեկը ընդունելու իրենց մե բարձր։ Իրենց դված այդ չենք գիտեր պատասխանը անոնց անգամ եւս գնեդե գրգնակի մոլորության մեջ։
Չէին ընդունած Հովանեսը, չեն ընդունիր նաև Հիսուս Քրիստոսը, որու ճանապարհը հարթած էր նույնինքն Հովանես Մգրդիչը ըստ մարգարեության։ Առհասարակ սուդմը ամփոփող հատկություն ունի։ Եթե առաջին սուդը դուրս եկավ բերանից, ստիպված ես հաջորդ սուդը հորինել, որբեսի ապացուցես առաջին սուդը, ու այսպես մարդը հարգադրված կդառնա իր սուդի քերին։ Ուղղակի համարձակություն եւ խոնարհություն պետք է մեկ անգամ հրաժարիլ սուդեն եւ խոսիլ ճշմարտությունը։ Մեր Տերը մարդոց օգնելու եւ այս վիճակեն դուրս գալու մեկ պատվիրան տվավ ասելով «Ջանչեցեք ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը ցեզ պիտի ազատե մեղքեն»։ Չսեր ինչու սուտ խոսեցար, այլ գսե այսուհետև ճշմարտություն խոսեցեք եւ գազադիկ ցեր հորինած սուդեն։ Օրենսգետներուն նույնպես չի մեղադրեր ցդելու համար, այլ հիմքեր գուտա, որբեսի իրենց գեղձիկը դարձնեն ճշմարտություն։ Եթե հանգարց օրենսգետները ասեին, որ Հովանեսը երկինքեր էր, ապա հալ գարիք չէր լար, որ Հիսուս պատասխաներ իրենց հարցին, թե ով դվավ այդ իշխանությունը իրեն։ Արդեն ամեն ինչ հասկանալի գլար։ Այստեղ գավարդվեր անոնց գեղձիկը եւ իրադարձությունները բոլորովին այլ կերպ կտասավորվեին, սակայն անոնք իրենց դված բացասական պատասխանով առավել փակեցին իրենց հոգի աչքերը եւս անորոշ ժամանակով։ Եթե նույնիսկ Հիսուսը սեր անոնց ճշմարտությունը, միևնույնն է, անոնք հասկանալու էին այնպես, ինչպես որ իրենք կուզեն, ոչ թե որպես ճշմարտություն։ Հոգևոր առաջնորդները եւ մույս կրոնական քաղաքական այդ խմբավորումները ցևական միասնություն գծուցաբերեին մարդոց աչքին, սակայն անոնք ներքնաբես միմյանց հետ միախորհուրդ չէին եւ հարց կուտային, որոնց պատասխանը իրենց հետաքրքիր չէր։ Իրենք հաստատուն են իրենց համոզման մեջ։ Այդպիսի մոդեցում կա նաև որոշ աղանդավորներու կամ ուղություններու մոտ։ Երբ հարց կուտան օրինակի համար Մարիամ Աստվածածնի վերաբերյալ եւ բացատրություն չեն լսեր, քանի որ իրենք հաստատված են իրենց սխալ տեսակետի մեջ եւ անգամ եւս կգրգնեն հարցը բանավեճ հարաճացնելու պատրվակով։ Պարիսեցիներուն չեր հետաքրքրեր, թե ինչ եղած է իրականության մեջ, այլ անոնց ամեն մեկ պատասխան պետք է համընկներ քաղաքական կարծիքի հետ։ Անոր համար իրենք միշտ կընտրեն չեզոք պատասխանները, որբեսի պատասխանատվություն չգրեն։ Անոնց իրականության մեջ նույնիսկ հետաքրքիր չէր, թե Հիսուսի իշխանությունը որտեղ էր, այլ անոնց միակ նպատակը իրենց իշխանության ամրագրումն էր։ Անոնք կուզեին Հիսուսին ապացուցել, որ այս իրականության մեջ միայն իրենք են ըսողները, ուրիշ ոչ ոք։ Ամեն առիթով Հիսուս Քրիստոսեն դեղեկանք կպահանջեն երկնքի գնիքով, որբեսի դարձյալ երկարացկեն իրենց գեղձ իշխանությունը։ Սիրեիներ, այս երկար քննարկումեն բամը հստակ կդառնա։ Ճշմարտությունը երկար վիճելու գարիք չունի, բավական է հարցը եւ ամբողջ գեղձիկը ի հայտ կուկա, ինչպես որ եղավ Տեր Հիսուսի տված մեկ հարցեն։
իսկ գեղձիկը անverջ կփորձե ապացուցել, պաստել, պաստարկներ բերել ըսածը դեղ հասցնելու համար։ Հիմա գրնանք հարց տալ քահանայապետներուն, օրենսգետներուն, առաջնորդներուն եւ ձերերուն։ Սիրելի հոգևոր առաջնորդներ, դուք որ խորհուրդ ըրիք ձեր մեջ եւ պատասխանեցիք չենք գիտեր։ Դուք որ քահանաներ եք, օրենքի ուսուցիչներ եք, ժողովրդի հոգևոր հովիվներ եք, ռաբիներ եք, եւ չեք գիտեր Հովանեսի մգրդությունը երկնքեն է թե մարդոց մե, որ այդքան կարևոր հարց է։ Հետևաբար դուք ինչ ուսուցիչ եք եւ հատկապես որու ուսուցիչն եք։ Դուք ուղղակի շահույթ ակնկալող գազբագերբության ղեկավարներ եք, որ սպաղեցուցած եք դաջարի հսկայական տարածքը եւ գսնվիկ այդ եկամուտով։ Անոր համարալ ոչ մեկ ժամանակ դուք հոգևոր ոչ մեկ թեմա չեք խոսիր մարդոց հետ։ Սիրեիներ, այս հոգևոր առաջնորդները չէին հավատար, որ Հիսուսն է Քրիստոսը եւ սպասվող Մեսիան, եւ կշարունակեն չհավատալ եւ սպասել։ Ենթադրենք, թե Քրիստոս Մեսիան չէր եկած, միթե դա արիթ էր, որ իրենք դաջարը դարձնեն, եկամուտի աղբյուր, ժողովրդի դարձնեն անքետ հնազանդներ, իրենք միայն պարկ պնդրելով, բդդին։ Միթե Մովսեսի օրենքը դա կպահանջեր իրենց մե, իհարկե ոչ։ Եթե միայն Քրիստոսը չընդունեին եւ ապրեին Մովսեսի օրենքի գարկ ու կանոնով, այլ գլար, իսկ իրենք ոչ Քրիստոսին ընդունեցին, ոչ ալ ապրեցան Աստուծո խոսքով։ Երբ ալ որ Մեսիան կամ միևնույնն է, դաջարը որպես եկամուտի աղբյուր կարելի չէ դարձնել, համաձայն եք։ Անոնք այդպես ալ կսպասեին Մեսիային եւ Մեսիան ալ պիտի պատասխան տա իրենց ապրած կյանքի համար։ Հիմա դառնանք մեզ։ Մենք հավատացինք, որ Հիսուսն է Քրիստոսը եւ սպասված Մեսիան, եւ ամբողջ ազգով դարձանք դեպի Քրիստոս։ Մենք նաեւ կհավատանք Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին, մերելներու հարությանը եւ դատաստանին։ Հարց. իսկ մենք ինչպես կսպասենք Քրիստոսի երկրորդ գալուստը։ Միթե Աստուծո խոսքով ապրելով կսպասենք։ Միթե մեր եկեղեցիները միայն աղոթքի դուն են։ Միթե մենք ավետարան գիտենք եւ պատվիրանաբահենք։ Միթե մենք ապաշխարությունը որպես զսպաշաբիկ ունենք հակված, կամ մեր մգրդությունը որքանով քրիստոնեական է եւ քրիստոնեական կյանքով կուղեկցի։ Եվ այլ շատ ուրիշ փաստեր, որոնք երբ համեմատության մեջ տնենք հրյաներու հետ, հավատացեք, տարբերություն չկա մեր եւ իրենց միջև։ Մենք ալ մեղքի մեջ կսպասենք Տիրոջ երկրորդ գալուստը, ինչ օգուտ, որ մենք կհավատանք, որ Հովանեսի մգրդությունը երկինքեն էր։ Լուրջ հարցեր են ասոնք, որոնք գաղաղագեն ամեն օր։ Մենք ալ պատասխան կտանք մեր ապրածի համար։ Սիրեիներ, Աստուծո կամքով ավարտենք նաև 10-րդ գլուխը Մարգոսի ավետարանի։ Դասերը շատ են, սորվելու ժամանակը քիչ է։ Խանգարող հանգամանքները շատ են եւ ամենուրեք են, քայտագությունները հեղեղված են։ Աստված մեզի իմաստություն դա իր խոսքին հավատարիմ մնալու մինչև սպասված օրը,
որբեսի լսենք դիրոջ հայրական ցայնը թե եկեք իմ հորս օրտնյալներ եւ ժառանգեցեք աշխարհի սկիզբեն ցեզի համար պատրաստված արքայությունը Քրիստոսի սերն ու խաղաղությունը արքայության հույսն ու դիրոջ խոստումը ցող ցեզմե յուրաքանչյուրի հետ լան եւ անոր փառք հավիդյանս հավիդենից ամեն Այսօրվա հարցը ցեզի ուր բահեսինք հարցը գեցկնայինք Այո Պարիսեցիներու եւ հոգեվոր առաջնորդներու անդարբերությունը գրնա խոչընդոտել ժողովրդի հոգեվոր առաջընթացը Մի պատասխանեք միայն այո կամ ոչով, գուզեմ նաև երկու դողով պատասխանեք։ Ձեր կարծիքը WhatsApp-ի համարը բաց է, գրնակ նաև զանգել եւ օրվա խորհրդի մասին ձեր կարծիքը հայտնել։ Գարչ տատար մարնենք եւ վերադառնանք։